Մեր բնակավայրերում կգնանք Վանաձոր, կոգևորենք և ոտքի քանենք մեր մարզային բնակցությանը, ժամը մեկին Վանաձորում տեղի կունենա հարահավաք։ Այնուհետև բնականաբար բոլորս չեն գնալու, մի մասս են գնալու, նրանք, ովքեր ցանկանում են իրենց մեքենաներով կարող են միանալ։ Վաղը ժամը 12-ին այս հրապարակից տեղի կունենա երթ, այս առաջարկությունը եղել է մեր քաղաքացիների կողմից, որ այդ երթին ցանկանում են մասնակցել բացառապես կանայք և աղջիկները։ Բոլոր մեր կանայք և աղջիկները, ովքեր ցանկություն ունեն, վաղը ժամը 12-ից այստեղից տեղի ունենալու շատ կարևոր և խորհրդանշական երթ, խնդրում եմ ներկա եղեք և մասնակցեք։ Վաղը ժամը 18:00-ից մինչև 20:00-ն այս հրապարակում տեղի կունենա մշակութային ծրագիր։ Հանդես կգան մշակութային գործիչներ, երիտասարդներ։ Իսկ 20:00-ին մենք կրկին հավաքվում ենք հարավակի, որից հետո տեղի կունենա հերթական երթը։ Ժողովուրդ, քիչ հետո այս ծրագիրը կհրապարակեմ նաև Facebook-յան էջով մամուլով, 4 գործողություն հնչեցրեցի, վաղը կրկին հագեցած լիարժեք օրենք ունենում, մի առաջարկեր կա, որ կրկին քաղաքացիների կողմից է հնչել, ուզում եմ ձեզ ասել, միասին վաղը նաև դա իրականացնենք։ Մեր հայրենակիցները առաջարկում են, վաղը ժամը 1-ից մինչև 2-ը Երևան քաղաքում մեքենաներով բարձր երաժշտությամբ բացառապես պետք է հնչի Արցախն է կանչում և զարդի լաոն, եռագույնով և Արցախի դրոշներով ամբողջ քաղաքում մի նման տրամադրություն ստեղծեն։ Հիշեք, վաղը ժամը 1-ից 2-ը ամբողջ քաղաքում պետք է հնչի զարդի լաոն և Արցախն է կանչում երաժշտությունը Արցախի և Հայաստանի եռագույներով։ Սա մեր վաղվա ամբողջական ծրագիրներ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր մենք ամեն մի ուղղությունը առնվազն 10 կիլոմետր երթ ունեցել է։ Հիմա երաժշտությունը կշարունակվի, տարբեր դասախոսություններ են տեղ ունենալու քննարկումներ։ Բնականաբար այս հրապարակը մերն է ստեղի միջավայրը վաղվանից ավելի գեղեցիկ դառնալու, վրանները գնալով ընդլայնմեն չգիտեմ ուր ենք հասնելու, ամեն ինչ սենց կազմակերպած, հստակ, մինչև վերջ։ Եկեք մեկ անգամ ևս, պայքար, միություն, հաղթանակ, միություն, հաղթանակ, պայքար, միություն, հաղթանակ, պայքար, միություն, հաղթանակ։